Die Tekest an Jumean Huys nergan Kamtesdel fosses an Haita baga jetrel anjali orer bari Karogestimel kerkinu kerkin amenakaroh Astrabushaki Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, դուք դիտում եք Rustic Action հੌਰտաշանը։ Այսօր մենք կներկայացնենք ձեզ երկու առանձնատուն, որը մեկը գտնվում է Northridge քաղաքում, շատ լավ թաղամասում, եւ մյուսը Glendale քաղաքում։ Այդ երկու տան տարբերությունը եւ առավելությունները։ Northridge-ի տունը ինքն է նախ եւ առաջ լյովին վերանորոգված է, գտնվում է շատ լավ թաղամասում։ Եվ կողքի շրջակայքի տները մոտավորապես 800-ից 850 հազար են։ Այս տունը, որ ես վերցել եմ վաճարքի, 599 հազար է։ Ա նախևառժ պետք է նշեմ, որ ինքը 3 նջասենյակ, 2 բանալի զու քարանից է, եւ 2300 սքվերֆիթ, բայց ամենամեծ, ամենամեծ առավելությունը այս տանն է, որ ինքը կարող է ծառայել ձեզ որպես բիզնես։ Եկեք սկզբից դիտենք այս տունը։ Հետո եթե հարցեր ունենաք, խնդրեմ զանգ արեք այդ հեռախոսներով, որ հերոստատցի վրա է գրված 8189295329: Օպերատորը եթե կարելի, խնդրում եմ մի հատ ներկայացնեք: Այս տունը գտնվում է Նորտրիջ քաղաքում: Ա- ինքը բախկացած է 3 ննջասենյակից, 2 բանի զուխարանից, սա իր այստան բակն է: որը որ, որ շատ մեծ է, քանի որ հողատարածքը այստան 9000 մոտ 9000 սքվերֆիթ է։ Եվ դեթե տեսակ Քարփինջից այդ բլոկերից իրոն շրջապատված է ինքը փակված է պարիսպով։ Սա իր drive-ն է եւ ինքը ունի դրա այդ մասին երկու մեքենայի ավտոտընակ։ Թաղամասը շատ լավ թաղամաս է, բոլոր առանձնատներ են, են եւ թանկ տներ են այստեղ։ Եվ հարմար է այս տուններանով, որ ասենք մինչեւ ֆրիվե խոսքունակ 1 մայլա կամ 1.3 մայլա։ Ա այնտած կենտրոնական մոլին և, նույնպես երևի մի համարյա 1 մայլ չհասած։ Սա այդտան հուրասենյակն է։ Շատ լուսավոր եւ ընդարձակ։ Ես նշեցի, որ այս տունը վերանորոգված է եւ դուք ինքներդ տեսնում եք, որ لیونի տանարաստաները Russell Lightning-ե դրած, հաթակը մարաթախտակից է պատրաստված, եւ քանի որ ինքը get navume այդ թաղամասում դուք հնարավորություն ունեք, որ եթե ոզնակ մեծացնեք ավելի այդ հնարավորությունը ունեք եւ իր հողատարածքը թույլ է տալիս ձեզ։ Սա իր խոանոցն է, որ գրանիտ թափերով եւ 3 տարվա պահարաններով, այսինքն կարելի ասել նոր հաթակը մետլախից, շատ լավ appliance-ներով եւ խոանոցի հետեւ ամասում ունի մի սենյակ, որը որ իրենք օգտագործում են որպես family room։ Այս սենյակը կարող է դառնա չորրորդ բեդրում, եթե ցանկություն ունեցածք, եւ հանկիստ ինքը կարող է որպես չորրորդ բեդրում ծառայի, քանի որ բավականի մեծ չափի է։ Այս միջանցը տան, տանում է մյուս ննջասենյակները։ Սա ննջասենյակներից մեկն է։ Եվ այն մյուս երկու ննջասենյակները գտնվում են տան մյուս մասում։ Հա բանից շուկարանն է, որը որ ծառայում է երկու ննջասենյակների համար, եւ միա մեկ բանից շուկարանըլ մյուս ննջասենյակի։ Սո ընդհանուր երկու բանից շուկարան է։ եւ վերանորոգված։ Սա մյուս ննջասենյակն է, երկրորդ։ Եվ սա էլ երրորդ ննջասենյակն է։ Master bedroom-ն է, մեծ չափի master bedroom-ը։ Սա երկրորդ բանի զուխարանն է, որը ես ձեզ ասում եմ այն մյուս ննջասենյակի համար է ծառայում։ Սա ընդհանուր տան չափը 2300 sqft է հողատարածքը նորից եմ նշում մոտ 9000 սկվերֆիթ է ի՞նչն է այստան մեծ առավելությունը որ ես ասացի նա կարող է որպես բիզնես լձ ծառայի նախ եւ առաջ իր սետափը իր հatakագիծ այնպիսին է որ դու կարող ես շատ հագիստ օգտագործել որպես մանգա պարտես կամ դեյքեր մեծահասակների համար որ կոդերով թույլ է տալիս որ դու կարող ես դա օգտագործել Եվ ինքը գտնում է, քանի որ վերջում, այսինքն ինքը առաջի կամ վերջի տուն կարող է, նայես որ կողմից նայեք, կարող է առաջի կասեք կամ վերջի։ Այսինքն կողքը հարևան չունի։ Դա տալիս է մեծ առավելություն, քանի որ դուք արդեն այդտեղ շատ հանկիստ կարող եք այդ բիզնեսը ծածել եւ ձեր բիզնեսի եթե պետքություն ունենակ որ ռեկլամ արվի, որ մեծամասնությունը տեսնի, այդ պատը որ կա, այս շրջապատող այդ պատերից մեկի վրա դու կարող եք ձեր այդ սայնը, այդ ռեկլամը ուրեմն ամրացնել եւ այդ տեղից էլ բավականին շատ մարտի կդիմենձ бизнеսի համար։ Այսօրվա օրով այդ թաղամասում, քանի որ թանկ թաղամաս է, մանգա պարտեզները 1000-ից 1200 1200 դոլար է ամենաքիչը մի երեքու համար։ Աստեղ դու կարող եք շատ հանկիստ 8 երեխա ունենակ minimum, ոչ թե 14 երեխա կարող է այստեղ ունենալ։ Իս 14 երեխան, եթե դուք հաշվեք 1000 դոլարով, էլ դա 14000 դոլար է։ Ծախսերը հանած, ասենք իր տան ծախսերը, mortgage-ը, property tax-ը, insurance-ը, աշխատողները, որ եթե ասենք մի հատ կամ երկու հատ աշխատող ունենակ, سنունդը, այդ բոլորը եթե ես հանեմ, կստացվի ինձ, են որ դուք մոտrapես 7000-ը ամսական եկամուտ ունեք, այսինքն այ այդ բիզնեսը, մանգապարտեզը կամ դեյքերը ինքը, ուրեմն, եթե 14000-ը বেরում է, 7000-ը ծախսն է լինում ընտանուր, բոլորը։ Ձեզ ամենակྱི་ 7000 դոլար փող եմ անում եւ դուք ոնց որ ծերի ապրեք այդ տան մեջ։ Դրանից հրաշալի տարբերակ շատ քիչ կարող է գտնել։ Եվ այս օրվա word of my business, word are 7000 դոլար եկամուտ է բերում, այդ բիզնեսը ամենաքիչը, ամենաքիչն եմ ասում 250000 է։ Աρդեն պատկերացնում եք, չէ՞, ինչա։ Իսկստեղ դուք ցտացմե որ ձեր տունն է, համ դուք մեջը ապրում եք, համ բիզնես ունեք մեջը, համ էլ կողքից 7000 դոլար եկամուտ མ་կուր։ Դրա համար ես խորհուրդ կտայ որ Եթե այդտիսի նպատակներ կան, որ մի հաճախորդների մոտ, որոնք որ ուզում են թե տուն ունենան, թե բիզնես դրա հետ միասին, սա այդ տարբերակներից մեկն է։ Մենք open house- ենք անելու շապատ գիրակի, բայց եթե դրանից շուտ ուսենակ տեսնեք այս տունը, պետքա զանգ արեք ինձ եւ արդեն ես ձեզ կներկայացնեմ, կցուստամ եւ ինքներդ կհամոզվեք իմաստասների վրա։ Անթարապես <coughs> ես որպես այս մասնագիտությունը ունեցող արդեն 18 տարի, որ զբաղվում է բիզնեսը առու վաճարով, զբաղվում է անշարժ գույքի առու վաճարկով, commercial building-ների։ Ես պետք է ասեմ, որ ընդհանրապես սա ամենա անշարժ գույքի հետ կապված որևէ ներդրումները հաշվում են ամենամեծ ներդրումներից մեկը և շատերը շատ հենց թռուցիկ են մտնում այդ հարցին, որ երբ որոշում են իրենք տուն գնեն կամ որևմի բիզնես գնեն։ Ա, Այդ թռուցիկ մոտեցումը ընդհանրապես ելում է նրան, որ իրենք սխալ որոշումներ են կայացնում։ Եվ այս սխալ որոշումներից մեկը նաեւ որ իրենք emotional են մտնում այդ հարցի։ Երբեք պետք չի <coughs> այս հարցին մտնել emotional։ Ինչու՞ <coughs> Emotional դու կարող եք նկարե գնեեք, դուք կարող եք CD մյուզիկայի, ասենք, իշխոր գնեեք, ա գիրք մի հատ գնեեք, որի արժեքները այդքան մեծ չեն։ Բայց երբոր դուք ներդրում եք անում, դուք պետք է հաշվի առնեք, որ ծél այդ աշխատած գումարները, որ դուք տարիներով դժվարությունով կարողացել եք այդքան գումար հավաքել, այդ բարդությունը բերում է նրան, որ այս համբարտությունը կներեք այդ սխալ մտածումը բերում է նրան, որ ի վերջ դու սխալ որոշում եք կատարում։ Որտեղ է սխալ որոշումը, ասենք իմ տարիների փորձից դուրս գալով ես նկատում եմ եւ տեսնում եմ, որ եթե որ շատ ավելի իրենց հաճախորդներին ավելի լավ առաջարկես տալիս, շատերը չեն հասկանում ինչու որովհետեւ էմոցիաներով են մոտենում մենք մասնագետները նայում են այդ ներդրումներին անշարժ գույքի մեջ շատ սառը տենց սառը մտկով եւ ուղեղով հիմնված հաշվարկների վրա մոտեցումը հետեւյալն է եւ որի խոսունակ ես տունը նայում եմ ես նայում եմ Ա, այս տունը ի՞նչ 옵շներ ունի տենց տունը շատ քիչ կարողալնի եւ կարող այնի, կար եմ ասեմ համայրը չի կարող լինի, որ ամեն ինչով ձեր ճաշակին համապատասխանի։ Բայց տունը կարողալ լինի, որը որ կարող է դառնալ ձեր ճաշակի տունը։ Բայց դա համար ինքը պետքա ունենա օպցիաներ, ինքը պետքա ունենալ ապշներ։ Խոսքի օրինակ, դուք ուզում եք ինչ-որ մի թաղամասում գնեք մի տուն, որ այդ թաղամասում է տների <coughs> արժեքները <coughs> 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 ասենք սկսում են 800000-ից եթե մենք խոսենք գլենդել քաղաքի մասին լավ թաղամասերում գլենդել քաղաքում 800000-ից 3 ննջասենյակն է սկսում հիմա 22 դուք ուզում եք խոսքի 3000 սկվերֆիտանոց բոլի մի տուն գնեք բայց այդ 800000-անոց տունը 3000 չի ասենք 2200 սկվերֆիտ է եւ փոքրի է գալիձես Եթե դուք ունենաք 3000 սքվերֆիթ եւ ավել, դուք պետք է գնաք արդեն միլիոն, միլիոն 100, ամենաքիչը միլիոն 200, որը որ դուք, ասենք, այդքան հնարավորություն չունեք։ Ձեր այս տարբերակում, կոնկրետին βέρաս տարբերակում ամենաճիշտը կլինի գնել այդ 800 հազարանոց տունը եւ այդ 800 հազարանոց տան վրա դուք ավելացնում եք ձեր ցանկացած 1000 սքվերֆիթը որը որ արդեն ծեր գծված հատակագծով դա կլինի ծեր ուզած 리마դելինգով կլինի ճաշակով սենյակները որտեղ բանիզուկարանները ինչ գույնի դա արդեն դուք կարող եք կառուցվելու ժամանակ եւ ծեր վրա դա կավարտվի մոտավորապես սկվերֆիտը 150 դոլար այսինքն եթե 1000 սկվերֆիտ է դա լինում է 150000 այսինքն 800000-ով դուք գնացիք Եվ այդ ժամանակ 150 հազարել դուք, եթե դրեցիք այդ տան վրա եւ կառուցեցիք 1000 ավելացուցիչ սկվերֆիթ, դուրս է գալիս, որ այդ տունը ձեր վրա կավարտվի 950 հազարով։ Բայց եթե դուք այդպիսի տուն exactly խոսքունակ գտնեք եւ ձեր ճաշակով ամեն ինչով համապատասխաներ, դուք պետք է վճարեք, խոսքունակ 1.200.000։ Տեսնում եք, սո Մեր մտածումը այդ ձևի է, որ մենք նայում ենք այդ տունը այդ հնարավորությունը ունի, որ դառնա ձեր ցանկացած տանպես, որը որ դուք ասենք երազում եք ունենակ։ Եթե այդ option-ները եթե ինքը ունի, ուրեմն այդ դի այդ ձևի տուն կորցնելը ցխալ է։ Բայց ի՞նչ է կատարում մեծամասնությունների մոտ։ Մեծամասնությունների մոտ իրենք 800.000-ի բնականա չեն կարող գտնել իրենց ցանկացած տունը գնում են պարքենանում, չեմ իմանում, իրենց մեզ նեղություն են տալի եւ վերջում գնում են 1.200.000-անոց տուն են գնում, որը որ իմ կարծիքով սխալ է։ Այսինքն եթե դուք ընդհանրապես փնտրում եք որև մի տուն, մասնագետի հետ ցանկալի կլինի, որ մասնագետի խոսքը ավելի շատ տեղ ունենա ձեր մոտ որոշման համար, քան որը 1-ի, որովհետեւ Էդ որևէ մեկը այդքան տուն չի տես, ինչքան մենք ենք տեսել, եւ չի իմանում, ասենք, ապագան այդտան ինչ կարող է լինել։ Մենք գիտենք, որ այդ տան վրա, եթե այսքան ծախսումից այդ տան արժեքը ինչքան է, է բարձրանում։ Դրա համար կոնկրետ այդ Northridge տանը վերաբերял, տարբերակը նաե որ այս օրվա 7000 դոլար Bank of America-ի vice president-ն է երևի չստանա։ Իսկ դու կարող ես ձեր տուն ունենակ և ձրի մեջը ոնց որ ապրեք ու միապել կողքից 7000 դոլար գումար ունենակ։ Ոտը հրաշալի է, շատ լավ է։ Բայց տեսեք, որ շատ դեպքերում մարտիկ այդքանը չեն հաշվում եւ տարբեր ձեւի կարող է մոտները կասկածներ առաջանա կամ հավաթ կչի լինի, բայց այդքան դրա այդքան կասկածելու դեմը դիմաց դու կարող ես շատ հանգիստ ինքներդ գաք, նայեք եւ համոզվեք։ Ա եւ ընդհանրապես դա ընդունված է չեմ ասում, ինչի ընդհանուր մեր ժողովրդի մեջ, որ մարդկանց մեծ քաշքացները շատ շատ են եւ շատ դեպքերում դա խանգարում է։ Պետք է ասել, միայն միայն թույլ մարդն է քաշկացում։ Ուժեղ մարդը քաշքաց չունի, որտեւ ուժեղ մարդը ինքը գիտի, եթե պետք է ինքը կարող է ստուգի, ինքը կարող է իր անալիզ անի եւ դրանից հետո որոշում կայացնի դրա համար եկեք ավելի լավ ը դուք ինքներդ մի քիչ ավելի ռիսկով եղեք եւ մի քիչ ավելի շատ հավատացեք մարդկանց բոլորը չեն որ խաբում են բոլորը չեն որ սուտ են ասում պետք է ավելի մի քիչ բարի ձևով ինձ թվում է էլի մտնենալ կապչունի որ մասնագետներին առավել առավելապես առավ այն մասնագետներն որոնք որ լավ անուն ունեն լավ կրեդիտ ունեն էլի զանգ եք գալիս, մի հատ տեսնենք։ Sorry։ Այո, լսում եմ ձեզ։ Կարեն եք խոսում։ Բարև, Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Դուք ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Ինչով կարող եմ օգնել։ Ես ուզում եմ ասել, այս ձայնը մի քիչ սպասեք, ես հա մի վarctan ձայն ուզում եմ բարձրացնել մի վարքան մի վարքան ամ լսում եք ինձ այո այո հա օքեյ այո օքեյ լսում եմ ձեզ հիմա լավ եմ արթի եմ մոռացա բացի 7-8 օգոคม արանգներ դրվի մամիկոտը են քրել Օ, շատ լավ հարց եք տվել, տալիս։ Ուրեմն դուք կարող եք երկու այնտեղ living room-ը կա, այնտեղ կա երկու նջասենյակ, եւ եթե հիշում եք, ես ասացի, որ խոանոցի հետեւ ամասում family room-ը, որ ինքը կարող է շատ հագից սենյակ դառնա։ Հսո այ այ tarz-ը կարող եք օգտագործել դուք, այսինքն երեք սենյակ կարող եք հատկացնել, մի սենյակը ձեզ, բայց ընդհանրապես ես ձեզ ասեմ, ես օինակ վաճառել եմ տեստներ եւ իրենք մանգա պարտեզ են ծացել այդ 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 կravatները որ երեխաների համար իրենք հացացնում են հավաքովի են այսինքն իրենք կարող են հավաքել օրվա վերջում իրենք հավաքում են եւ նույն ձեվի այդ սենյակներում իրենք կարող են քնել այդ ձեւի են անում ես ինչքան որ տեսել եմ այդ ձեւի աշխատումը եւ բավականին լավ հետո գիտեք ի՞նչ Ա, parzə, որ ի՞նչ խոսք ասենք, եթե ոչ մի բիզնես տան մեջ չունենաս, շատ ավելի հարմար կապրես, բայց այսօրվա օրով մի հատ դուք, տեսեք, դուք 7000 աշխատում եք ամսական։ Եթե ոչ, ուրեմն ինչ որտեղ մի քիչ էլ պետք է նեղություն ձես տալ մի քանի տարի, միչև դրանից հետո, որ արդեն ձեր մորգիժն էլ ավելի լոանը ապակասի, որ արդեն ձեր գումարներն էլ հավաքվի, հետո դուք կարող եք դա միայն մանկապարտեզի, համար հետո միա ձեր համար առանձին տուն, բայց սկզնական, ասենք, մի 4-5 տարին, եթե դուք 7000 աշխատեք եւ այդ 7000-ից ամսական 3000-ը հետ գցեք, 5 տարվա մեջ դառնում է 150000։ Այսօր વારો 150000 շատ քչեր է կան, որ գալիս ենի մոտ տուն գնելու, մեծ ամաստունը 50000, 70, 100000-ի, հա, բայց 150000 շատ քչեր է կա, որ հավաքել են და ამარ դուք პེད་კე արդեն ինքներդ տեղում նայեք ոնց ਆ ሊնում բայց ես տեսել եմ ես 3 տես տուն են ვაჭარել որ իրենք համ ապրում էին համանգապարտেজել մի տեղնэл կար որ իրանք პოლი վրա են տես հատուկ ինչ-որ մատրასներեր որ პოლი վրա այերехаნերը քոն մեն հետո որ երехаნერին տանում են այդ մատրასները հավաքում են տանում են гараж հოდა հնարավորა კარելია დასացիք ինչ ասացիք აი აი so saya բայց 7000 ես որ ասում եմ մակուրը այսինքն տանվարձն է հանած մի մոռացեք իսկ դա տանվարձը ընդհանրապես եկամուտի կեսը գնում է տանվարձի մարդքանց չէ ասենք եթե 10000 աշխատում են մոտ 4-5000 է գնում է տան թեյմըտների utility-ներին մյուս-մյուս բաներին համաձայն եք դե՞ս եթե տես նպատակը տեղում պետք է ցուստամ ես ձեզ Ժամանակ կտրամադրեմ, եթե արժեք ասեմ։ 599000-ը արժեքը։ Հա, եթե ուզում ասեք։ Աս դուք եք ուզում ասեք, հա։ Չէ, ես հաղորդան ժամանակ արդեն ասացի։ Դուք ինչքան եք ուզում ասեք, բայց հետաքրքիր։ 600 եմ ուզում ասել։ Մենք տենում եք արդեն լավ պատկերացնում եք ինչ կա, լայ, բայց ասեմ ձեզ, այս տան արժեքը, եթե market price-ը ենք խոսում, մոտավորապես 650000 է։ Եթե իր market appraisal value-ն որ վերցնենք, 650 է։ Հարգելիս ուրիշ զանգ եկավ մոտես, եթե հետո պետք լինի զանգարի, էնց, հա։ Շնորհակալություն։ Մերսի։ Մերսի։ Բարի քե։ Բարի քե։ Հաឡո։ Ալո, բարեz։ Բարի եz։ Ես մի հատ հարց ունեի տան վերաբերյալ։ Այո։ Հնարավոր է երկու հատ կրեդիտ միացնել իրար, որ պեսի տունը գնենք, approval-ը ստանանք։ Ա դուք նկատի ունեք ոչ թե կրեդիտալ երկու աշխատավար ծերը երկու հոգի որ աշխատում են իրար աշխատավարները իրար հետ միասնել։ Էդ եք ասում։ Այո, այո։ Իհարկե հնարավոր։ Դու կարող ես ոչ թե երկ հատ ուզում եք 5 հատ կանանեք, ասենք խոսնակ երկու հատ խուր ունեք, երկու հատ է ախբեր, կարող եք այդ 4-ով բոլորը միանալ այդ ավելի մեծ գումարի կարող եք բան գնել։ Այո, հնարավոր է։ Հա, ասենք թե որ կրեդիտը մի հոգուն չէ երիկի ողքինը ոնց որ բոստանի Այո, այո, կարելի է։ Կարելի է։ Յա, յա։ Է, երբ է, շա իսկ մոտավորապես դուք ձեր գաղապարով տան գները բարձանում են, իջնում են, ի՞նչ է կարծում։ Ла, բախտա տունուն գնել։ Օրինակի համար ձեր հիմա ներկայացած տունը շատ լավ տուն է, շատ շատ շքեղ է։ Շնորհակալություն։ Գիտեքինչ այդ հարցը ինձ երևի ես 98 թվականից ուղիղ եթե ծրագրեր ունեմ եւ այդ հարցը երևի չեմ իմանում, երևի 15 տարի առաջ միշտ տվել են։ Եվ կարճիներ 15 տարի առաջ թե 10 տարի առաջ թե 5 տարի առաջ։ Ես այդ հարցին միշտ սենց եմ պատասխանել։ Ամեն անձնավորության համար ի՞նչ ճիշտ տուն գնելը։ Ճիշտ տուն գնելը ամեն մեկի դերությունից դուրս գալով է ա, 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 ասենք այդ կարթիկը ստեղծվում։ Ես ձեզ ասեմ, եթե ասենք մի հոգի մի անձ խոսքի է։ Մի հատ ընտանիք այսօրվա օրով Glendale քաղաքում վերցնենք, ապրում է երկու ննջասենյակից բախկացած, ասենք առանձնատան մեջ, և այսօրվա օրով երկու ննջասենյակից առանձնատան արժեքները Glendale քաղաքում 2500 դոլար է։ Հիմա եւ ընտանիքով իրենք ստանում են խոսքի օրինակ 8000 դոլար եկամուտ։ Ասենք 4000 ամուսինը, 4000-ը կինը։ Այդ 8000-ից իրանք էտ 2-3 ու կեսը տալիս են այնյս գումարներն էլ առանց հաշվանալու ո՞նց է դալինում, բայց այդ գումարները գնում են, փող չի հավաքվում։ Դա իմ փորձից, որ ես տեսել եմ տարիներ ինչ է կատարվում, էլի մարդկանց եկամուտների հետ ո՞նց է դա այդ գումարները կամաց-կամաց գնում եւ կորում են։ Հիմա այդ մարդկանց համար տուն գնելը ճիշտ է։ Ինչու՞ համար։ Որովհետև եթե որ իրենք, ասենք պետական գործեն խոսքովնակ, ստանում են այդ ամեն մեկը 4000 դոլար, 8000 դոլար, իրենք դրանից tax են վճարում, ամենակիչը, եթե դա 8000-ը տարեկան 96000, համարյա 100000, 30% բրակետի մեջ են։ Այսինքն այդ գումարներից իրեն 25-ից 30% դոքոս, իրենք վճարում են Turk IRS-ին։ Հիմա եթե որ իրենք տուն են գնում, այդ տուրքը որ իրենք պետք է վճարեն, ավելի քիչ են վճարելու, որ եթե property tax-ն ու mortgage interest-ը deductible է։ So, իրենց параգամ ավելի ճիշտ է, թող իրանք ճունենան 100,000 հավաքված գումար, թող իրենք ունենան 50,000 հավաքված գումար, թող իրենց payment-ը տան վարձը, որ իրանք գնեն, որը մի առանձնատուն լինի 3,000 դոլար, բայց այդ 3,000-ը տարվա վերջ պակասում է, քանի որ այն տուրքը որ պետք է տան իրենք IRS-ին Իրենք հետ են ստանում Prop City Tax-ից ու ban-ից։ Սա այդ մարքանս համար ճիշտ է, բայց եթե մեկը ապրում է, ստանում է 3000 դոլար խոսունակ եւ 2000-ը տալիս է չի մանում, ասենք, վարձի, եւ ոչ մի ձևով կողքից օкնող չկա, այդ մարթու համար սխալ է տուն գնելը։ Սա ամեն մեկի համար individual է։ Դրա համար եթե դուք ասեք, հանդիպեք մի հատ ասենք կամ զանգ արեք հարօտումից, հետո ասեք, ձեր սիտուացիան ինչա։ Ես իմ կողմից կասեմ, Ձեր ճիշտ է, Ձեր համար տուն գնելը, թե ոչ։ Կամ եթե տուն գնելը ճիշտ է, որ տուննա Ձեր համար ճիշտ։ Մեկի համար առանձնատուն։ Հա ջան։ Եղա։ Ձեր հաջիկով, Ձեր Ձեր գրասենյակը որտե՞ղ է։ Բրանդի վրա եմ, գրասենյակը Բրանդ եւ Լեքսինգտոն, Հոլիվուդ Պրոդաքշնի շենքում է, հենց Bank of America-ի կողքը, որ զանգ արիք էս տեքստանեմ հասցեն։ Եղա՞վ։ Շատ լավ, շատ լավ, մերս։ Շնորհակալություն, խնցեմ։ Բարև Ձեզ։ Ինձ ասում են Hello. Այո, լսում եմ ձեզ։ Հարցը արագ տվեք, որ ես կարողանամ պատասխանեմ։ Ես ուզում եմ իմանալ, եթե մանկապարտեզից ես բացեմ այս ամենը, ինչ հայտសារ ինձ հարկավոր։ Ուրեմն դուք պետք է գնաք City, City-ն ժամեր ունի, եթե չեմ սխալվում, 10-ը սուտկալնի ես, որ ասեմ, քանի ժամ է, գիտեմ, որ երկու շաբաթվա մեջ շաբաթը ինչ-որ քանի ժամ կա, որ պետք է գնաք վերցնեք։ Ա, այդ քիթին դες այդ լայսենսը տալիս է այդ ժամերը լրացնում եք ու դες տալիս են դե અમાեր լայսենս։ Եթե ուզում եք կարող եք զանգահարել ինձ վաղը ես այդ հաճախորդներին որ ժամանակին օկնել եմ տուն վերցնեն եւ մանգապարտես ծածեն ես ավելի մարա կրկիտ կասեմ որ քանի ժամ է որ որտեղ է գնում եւ ինչքան ժամանակ է բայց ինչքան որ գիտեմ երկու շաբաթում տալիս են։ Okay, ես նույն համարով կարող եմ ձեզ Ինձ նույն համարով այդ 995329-ով զանգ արեք, ինձ վաղը։ Եթե ես ձեզ կասեմ, եղավ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Զանգ արա։ Հա, ինձ ասում են, էլի գծիվրասпасուղ կա, ես ես ա ծրագիրը վերջացնեմ, ձերեկ կխոսեմ, բայց ոչ էվ դա արդեն պետք է ասեմ, որ մեր ծրագիրը ավարտվում է։ Մենք մի հատ էլ տուն ունեն գլենդելում, որը որ 539.000 է, որտենս տուն այդ արժեքի չկա գլենդել քաղաքում։ Այսօր વારોվ 3 ննջասենյակից բախածած town house-ները կամ condominium-ները արդեն 550, բայց չհասցրեցի երևի նրանովքեր հետաքրված են հետո զանգալի, կես կբացադրեմ այդ used-տան տարբերակները, որ շատ հարմար կլինեն նրանց համար, ովքեր միշտ 550 ցանկ կոնդոմինիում կամ տաունհաուսներն այն կարող են ստեղ առանձնատուն գնել։ Դե ի՞նչ, այսկանով ավարտում ենք մեր հաղորդումը ամեն չորեքշաբթի ուղիղ եթերով Best TV-ի եւ Horizon-ի, դուք կարող եք դիտել 8-ից 8:30-ի երեքวัน ժամերին։ Տեսություն ձեզ, միջոցներ հանդիպում։ Der gestangjume an huis nergan. Kenntestelkoses an hayt apakan. Yeterel anjali orer bari. Karoges dimel kerkinu kerkin amenakarov. Astrakushaki.